Էլեն Մուշեղյանն ուզեի։ Վերջերս Բաքվից վերադարձած հայ փորձագետների խմբի անդամ Արեգ Քոչինյանը հայտարարել էր, որ հիմա Հայաստանի քաղաքական դաշտում ով դեմ է հայ-ադրբեջանական կարգավորմանը, կամ օտարերկրյա գործակալ է, կամ քաղաքական ապուշ։ Ինչպես կմեկնաբանեք այս հայտարարությունը եւ երկրորդ հարցը անկլավների մասով, մասնավորապես ինչ վտանգներ եք տեսնում Տիգրանաշենը փոխարինելով Արծվաշենի հետ, այս գործընթացում ինչ վտանգ եք տեսնում հիմնականում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Գիտեք, այդ ուղերձները երբ նայում էի, ինչեր են բերել փոխանցում, չէ՞։ Ես մտածում եմ, էլի Փաշինյանը այս քաղաքականությունը կարող էր մի քիչ ուրիշ ձև տանել, էլի, ասենք, ինչու է այս աստիճան այսպես վարվում, չգիտեմ, իր քաղաքականության, իր համակարգը ավելի ձախողում։ Բայց արդյունքում մեր երկիրն է գնում ավելի վատ վիճակի մեջ, որովհետև նորից եմ ասում, այդ ուղերձները ամբողջ աշխարհին Ադրբեջանին սպիտակացնող, նրանց ձեռքերը մեր նկատմամբ ավելի մեծ վտանգներ տանող քայլեր ձեռնարկելու պարզապես հանձնառություններ են։ Եվ ինչ վերաբերում է մեկնաբանության, ընդամենը ես ասեմ, որ ես նրանց դիտարկում եմ որպես Փաշինյանի գործակալներ, Փաշինյանի անմիջական ներկայացուցիչներ, եւ իմ վերաբերմունքն էլ ըստ այդմ է։ Գիտեք, մի բան էլ էսպես, տեսեք, դուք բառապաշարի հետ կապված ասեցիք։ Մի հատ տեսնենք էլի ՔՊ-ն ինչ բառապաշար է անընդհատ օգտագործում։ Հայհոյանքների մեջ կորած են։ Հələ դուք մի հատ գնացեք ամեն մեկի էջերը նայեք։ Դու ես սենց մեկ-մեկ որ ժամանակ ա լինում, փորձում ես հասկանալ, զուտ մոնիտորինգի համար, էլի, այ մարդ, այս մարդիկ ինչով են զբաղված ընդհանրապես։ Դու քեզ չես հասկանում, սա ինչ որ մտ բիսեդկա ես գնացել, որտեղ ինչ որ նյութերի ազդեցության տակ մարդիկ են եկել, այդտեղ խոսում են, հարբեցողներ են, ինչ են, ոնց կարելի է այդ աստիճան հայհոյանք տալ։ Ինչ խոսան, երկրորդ բառը վիրավորանք է։ Մարդկանց արժանապատվությունը տեսեք ոնց են անում։ Ես լինեմ երկրի վարչապետ, մի հատ հանկարծ մի պաշտոնյա քաղաքացու նկատմամբ իրան լավ չպա, գիտեք ինչ կանեմ, ոնց թե վիզը կփոկեմ այդ պաշտոնյայի։ Դու ինչ ա նշանակում, եկել ես պաշտոնի, գնացել ես այդ քաղաքացու ոտքերն ես ընկել, ձայն ես ստացել, եկել ես պաշտոնը այդ քաղաքացու հարկերից աշխատավարձ ես ստանում, մեքենաներ ես գնել, բնակարաններ ես գնել, ես ինչեր ես արել, մի հատ էլ կանգնում ես վիրավորում ես, բա ինչ կապ ունի, ասենք, դու այդ քաղաքացին քեզ ընտրել ա, թե չէ։ Դե կապ չունի, չէ՞։ Սա իմ կարծիքով համակարգային ախտ է ուղղակի, որ այսօր կա մեր համակարգում։ Ցավոք սրտի սա ամբողջ համակարգի վրա տարածվելու մեծ վտանգներ ունի, եւ սա իմ կարծիքով սրա միակ լուծումը, դուք հարց տվեցիք նաև, նախորդ հարց տվողն էր, սրա միակ լուծումը քաղաքական է, ժողովուրդ ջան։ Մենք ինչքան այս համակարգում մնանք, այս ամենը մեզ գնալով ավելի ու ավելի է խորացնելու խնդիրների մեջ մնալու ենք, ուղղակի չեն կարողանալու տակից դուրս գալ։ Դրա համար այս ընտրությունները մեզ համար